new living թարգմանությունից ցանկացած բան ինչը փոքրացնում կամ անտեսե անում Աստծո սրբությունը սխալմամբ դիտարկելով Աստծոսերը հավատարիմ չէ Աստծո հայտնությանը որը տրվել է Հիսուս Քրիստոսի միջոցով Օսվալդ Չենբերս Անձնական խորհրդատուն այնպիսի մասնագիտություն է որի նպատակն է օգնել մարդկանցoverlineլ իเรնց կյանքի vorak Ինչ որ առումով Պողոս Սարաքյալը կարկադրում է մեզ լինել հոգևոր խորհրդատուներ։ Հետևելով Աստծո ճանապարհներին մենքoverlineլավում ենք ոչ միայն մեր կյանքը, այլև նրանց, ում կյանքում խորհրդատուի դեր ենք կատարում։ Մենք չենք կարողoverlineլավել Աստծո ճանապարհները։ Ադամը եւ Եվան փորձեցին անել դա եւ ձախողվեցին, հայտնվելով թշվառ վիճակում։ Նրանք առաջինն էին այն բազմաթիվ մարդկանցից, ովքեր փորձեցին գործել այս հիմարությունը։ Հետևաբար, որպես խորհրդատուներ, մենք պետք է ոչ միայն խրատենք, այլև զգուշացնենք եւ շդկենք։ Շդկում չբերելով մենք թույլ ենք տալիս, որ նրանք ումքյանքում մենք ազդեցություն ենք թողնում՝ շարունակեն քայլել տրտմության եւ կործանման ուղիով։ Ահա թե ինչու է Պողոսը հորդորում Տիմոթեոսին. «Դու, որպես խոսքի քարոզիչ, պետք է ցույց տաս մարդկանց, թե ինչ կերպով են նրանց կյանքերը սխալ»։ Տիմոթեոսի 2-րդ թուղթ 4:2 amplified թարգմանությունից Եփեսոսի եկեղեցուն ուղված նամակի ամենասկզբից Բոգոսը խոսում է մեր նոր բնության մասին, որ նոշտված է զորացնող շնորհքով։ Հավատացյալը կարող է լիովին փոխել իր կյանքը հենց այս երկու բաղադրիչների շնորհիվ։ Այս կերպով նա կարող է նույնացնել իրեն Քրիստոսի հետ եւ հերու մնալ ամեն փորձանքից։ Բոգոսը մի շարք պատվերներ է տալիս, որոնք բնունթագրում են այս նոր կյանքը։ Այս պատվերները ցանր կամ անհնարին չեն, ինչպես հին կտակարանի պատվերները։ Այլ ընդամենը վերաբերում են այն wark-ին, որը սпасվում է մեզնից, քանի որ մենք նոր բնություն ունենք։ Այժմ կարդանք այս ցուցակի մնացած մասը։ Թող ձեր միջև չլինի ոչ մի սեռական անբարոյություն, բղծություն կամ ագահություն։ Այդ Նման մեղքերը տեղ չունեն աստծո յոգովրդի մեջ։ Անպարկեշտ պատմությունները հիմար խոսակցություններ եւ կեղտոտ կատակներ այդ ամենը ձեզ համար չէ փոխարենը թող ձեզանուն լինի գողություն աստծուն մի հարբեք գինով եպեսացիների 5:3 4 եւ 18 new living-ի թարգմանութից կրկին սա նման է ճիգարելիների ցուցակի ես ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել հետեւյալը սա պատվիրանների ցուցակ չէ որոնք պահելով մենք կփրկվենք Այս ցուցակի նպատակն է հերո ու պահել մեզ աշխարհի հետ շնանալուց, որպեսզի շարունակ մնանք Հիսուսի հայտնված ներկայության մեջ։ Թույլ տվեք կրկին թվարկել բոլոր այս մեղսալի վարկագծերը։ Ստեր մի խոսեք։ Մի մեղանչեք թույլ տալով, որ բարկությունը վերահսկի ձեզ։ Մի գողացեք։ Մի օկտագործեք կեղտոտ կամ վիրավորական խոսքեր։ Ահա եւ այս ցուցակի մնացած կետերը։ Մի եղեք սեռականորեն անբարոյ մի երկբիղծ մի երկագա մի պատ մեք ամպարկեշտ պատմություններ մի մասնակցեք հիմար խոսակցությունների մի պատ մեք կեղտոտ կտակներ մի հարբեք գինով նոր կտակարանը շնորքի ուղերձ է եւ ոմանք ասում են որ շնորքի ուղերձի մեջ չկան պատվիրաններ եւ չի կարելիներ այդտիսի մարդկանց համար այս ցուցակը որը գրված է նոր կտակարանի 27 գրքերից ընդամենը մեկում արդեն շատ է երկարում Նույնիսկ ավելի զավեշտական է, որ այս ցուցակը կազմել է այն առաքյալը, ով ստացել է հայտնությունը շնորհքի խորությունների մասին։ Գարցում եք այս պատվիրանները պետք է անտեսել, թե արժե լրջորեն վերաբերվել դրանց։ Ոչ սերական ամբարոյությանը։ Մեր նոր ցուցակի առաջին կետն է. ոչ սերական ամբարոյությանը։ Որպէս աստծօվորթիներ եւ դուստրեր, մենք չպետք է շնանանք։ Լինենք միասեր հարաբերությունների մեջ եւ ունենանք ցանկացած սերական հարաբերություն, ոչ թե ամուսնանալը։ Շատ հաճախ ես հանդիպել եմ համատեղ ապրող զույգերի, ովքեր դավանում են որ քրիստոնյա են։ Սա հազվագյուտ երևույթ չէ։ Իրականում սա շատ է տարածված եկեղեցում։ Նման զույգերից շատերը հաճախում են ավետարանական եկեղեցիներ, բացահայտ խոսում են իրենց հավատքի մասին եւ հաճախ ողջավորության պատմում են, թե ինչ է աստված անում իրենց կյանքերում։ Նրանք չունեն հանդիմանության, կսկիցի կամ տրտնցության որևէ նշույլ։ Նրանք պարզապես չեն հավատում, որ ինչև ամուսնանալը համատեղ ապրելը սխալ է։ Ինչու՞։ Հնարավոր է նրանք եկեղեցու ամբիոնից չեն լսել Աստվածապաշտ եւ араքինի կյանքի կոչանող ուղերձներ, ինչպիսիք կարոզում էին Պողոսը, Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը եւ Հուդան։ Նրանց հովիվների կիրակնօրյա կարոզները լավատեսական եւ խրախուսական են։ Բայց ոչ մեղքին հակառակող եւ հանդիմանող։ Նրանց չեն խրատել սուրբ կյանքի մեջ։ Մեր հասարակության մեջ համատեղ ապրելը ամուսնությունից առաջ սեռական կյանք վարելը եւ միասեր հարաբերություններ ունենալը ընդունված են եւ նույնիսկ լավ են համարվում։ Ցավոք մեր ավետարանական քրիստոնյաների աստվածաշնչյան գիտելիքները հաճախ մაკերեսային են։ Առանց ուշադրությամբ Աստծո խոսքն ուսումնասիրելու Մեզնից շատերը ընդունել են մեր մշակույթի նորմերը։ Այս մարդկանց գլխավոր փաստարկը հետևյալն է. եթե մենք սիրում ենք իրար, ինչու՞ միասին չապրենք։ Իսկ միասերությունը այն նույնպես տարածված է, բայց ոչ մի այն նրանց կյանքում, ովքեր երբեք առնչություն չեն ունեցել եկեղեցու հետ։ Բոլորովին վերջերս ինձ մի կնոջ Facebook-յան էջ ցույց տվեցին, ով նախկինում աշխատում էր մի ծառայության մեջ։ Հիմնանս իրար հարված է մեկ այլ կնոջ, եւ նրանք ծրագրում են ամուսնանալ։ Ես մեծ տրտմությամբ էին այն նրանց նշանդրեկի եւ այլ մտերին պահերի լուսանկարները։ Անսյալում Աստուծն նահանջած մարդի գիտեին իրենց նահանջի մասին։ Այնուամենայնիվ այդ կինը խանդավառությամբ խոսում էր Աստծո սիրո եւ Աստուծուն նվիրված լինելու մասին։ Ինչպե՞ս նա կարող է ամուսնանալ մեկ այլ կնոջ հետ, երբ Հիսուսը པարզորեն ասում է։ Մի՛ թե չկարթացել ձեր աստվածաշնչում, որ Արարիչը սկզբում ստեղծեց տղամարդուն եւ կնոջը իրար համար՝ արու եւ իգ։ Քանի որ Աստված ստեղծեց երկու սեռերի այս բնական միությունը, ոչ ոք չպետք է բղծի նրա արเวستی գործը։ Մատթեոսի 19:3-6։ Մեսիջ թարգմանությունից։ Հիսուսը ցույց է տալիս, որ ամուսնությունը մեկ տղամարդու եւ մեկ կնոջ համար է, այսինքն երկու սեռերի Ինչու այդ ինքնտեղիակ չէ, որ նա բղծում է Աստծո կողմից հիմնված հաստատությունը։ Միթե եկեղեցու ամբիոնից այդ մասին པարզորեն չի խոսվում։ Ես հասկանում եմ, երբ հասարակությունը հեռանում է Աստծո սկզբնական մտադրությունից ամուսնության մասին։ Չփրկված մարդիկ մեğավոր բնություն ունեն։ Կորսված տղամարդիկ եւ կանայք այս աշխարում ապրում են առանց Աստծո, եւ նրանց գիտելիքը բարու եւ չարի մասին սահմանափակ է։ Նրանց վարկը չպետք է վշտացնի մեզ։ Քանի որ նրանք մտածում եւ անում են այն, ինչ թելադրում է իրենց բնությունը։ Մտահոգում են փաստը, որ հավատացյալներն են ընդունում այն, ինչ այս աշխարը բարի եւ աստուն ընդունելի է անվանում։ Համաձայն վիճակագրական տվյալների, եկեղեցիներում ավելանում է միասերքյանքը եւ ամուսնությունները խրախուսելու միտումը։ Այնուամենայնիվ եկեղեցիները խրախուսում են դա ոչ միայն խոսքով, այլ եւ լրացամբ։ Ուշադիր կարթացեք այս խոսքերը։ Եթե մի արթար մարդ շրջվի իր արդարությունից, նակամահանա, քանի որ դու զգուշացում չես տվել նրան։ Նակամահանա իր մեղքի մեջ, եւ նրա արթար առարքները, որոնց գործել է, չեն հիշվի, բայց նրա արյունը ես պահանջելու եմ քո ձեռքից։ Եզեկիելի 3:20, amplified թարգմանությունից։ Այս խոսքը հավատացյալին արթար մարդun զգուշացնելու մասին է։ Եթե մենք չզգուշացնենք հավատացյալներին նրանց մեղքերի մասին, Հետևանքները լուրջ են լինելու։ Միգուցե դուք չհամաձայն եք ինձ հետ ասելով, բայց Ջոն, սա գրված է հին կտակարանում։ Ինչպե՞ս կարող ես ասել, որ նոր կտակարանի ժամանակաշրջանում ծառայողների ձեռքից արյուն է պահանջվելու։ Մեկ անգամ ես ཁարոզում էին մի arachnoidական համաժողովում, որտեղ մի հովիվ ընդիմացավ ինձ հենց այս հարցով։ Նա բարկացած ասաց. «Ինչպե՞ս եք համարցակվում ասել, որ մեր ձեռքից արյուն է պահանջվելու» դագրված է հին կտակարանում Ես պատասխանեցի Կարո՞ղ եք բացել գորց քարակելոց 20-րդ գլուխը եւ ինձ համար կարդալ 26 եւ 27 խոսքերը Այդովիվը կարդաց ինձ հետեւյալը Ես մաքուր եւ անմեղ եմ ձեզնից յուրախանչուրի արյունից եւ պատասխանատու չեմ դրա համար Քանի որ երբեք չեմ ընկրկել կամ չեմ թագծրել կամ չեմ զանցարել որ ազդարարեմ ձեզ աստծո ամբողջ նպատակը ծրագիրը եւ խորուրդը amplified թարգմանությունից Այդ հովիվը ցնցված նայեց ինձ եւ ասաց. Ջոն, ես կարծածել էի այս հատվածը, բայց երբեք չէի տեսել սա։ Խնդրում եմ ներիր, որ մեղադրում եի քեզ։ ես. ես գնահատեցի նրա անկեղծությունը։ Հենց հիմա ես ցանկանում եմ դիմել եկեղեցական arachnids-ներին։ Ճիշտ է, որ Պողոսը ուղղում էր այս խոսքերը իր կողմից նշանակված arachnids-ներին Եփեսոսում բայց մենք նույնպես մեղավոր ենք համարվելու եթե չաշտարենք աստծո խորհուրդը ամբողջությամբ երբ սովորեցնում եւ քարոզում ենք նրա ժողովրդին եթե մենք միայն դրական ուղերձներ քարոզենք մենք կթագծնենք աստծո խորհրդի բავկանին ցավալու mass-ը արդյունքում մեր մարտիկ կձգտեն դեպի այս աշխարհի բարին ինչպես անդաստյարակ երեխաները որոնք շեղվում են խոհեմությունից եւ սկսում են հիմարաբար վարվել եթե այսպես լինի Նրանց արյունը կլինի մեր ձերքերին։ Թույլ տվեք եւս մեկ օրինակ ^{*}. Ես դիտում եի ինտերնետային հերարցակмамբ, թե ինչպես մի հովիվ հայտարարեց իր եկեղեցու անդամներին, որ ինքը համասերամոլ է։ Նա պատմեց, թե որքան է հոգնել թակնվելուց։ Նա չէր ցանկանում, որ այլ մարդիկ ներգրավվեին նման կյանքի մեջ եւ շարունակ հանդիմանություն զգային։ Նա օկտագուրցում էր դատապարտություն բառը։ Նա մեկ ամսից յետևից թվարկեց բոլոր խոսքերը աստվածաշնչում, որոնք հայտնում էին աստծո կարծիքը միասերության մասին, եւ մեկ առ մեկ վարկաբեկեց դրանք։ Դրանից հետո համարցակ ասաց իրեն դիտողներին. «Բողոս արաքյալը հրաշալիորեն խոսում էր այն մասին, որ մենք Քրիստոսի մեջ ենք, բայց նա շատ վատ էր մբռնում մարդկային հարաբերությունները»։ Այս խոսքերով նա ճեղյալ դարձրեց Պողոսի հրահանգները սերական կյանքի մասին։ Այս հոգիվը շարունակեց ասելով որ Պողոսը սխալվել էր ռոմեացիների առաջին գլխում երբ գրում էր որ մենք հանգում ենք միասերությանը աստուն չեր երկրպագելու արձունքում այդ մասին կարող ես կարդալ ռոմեացիների 1:21-ից 27-ում ըստ այդ հովի խոսքերի Պողոս առաքյալի գրածը չի կարող ճիշտ լինել որովհետև ամերիկայի փարաբանության ծառայողների կեսը համասերամոլ է հետաքրքիր է որ հետազոտության տվյալներից են նա օգտվում Մինչes դիտում էին նրա քարոզը, նրա համայնքը մի քանի անգամ հոտընկայց ծափահարեց նրան։ Այն բանից հետո, երբ լսեցի այդ հովի աղավաղված խոսքերը, Աստված խոսեց ինձ այդ ասելով. «Կարթա հրոմեացիների առաջին գլուխը։ Ահա թե ինչ է այդտեղ գրված։ Ահա թե ինչու Աստված թողեց նրանց իրենց ամոթալի ցանկություններին։ Նույնիսկ կանaik հակառակվեցին սերական հարաբերություններ ունենալու բնական ձևին և փոխարենը տրվեցին միمیانց այդ սերական հարաբերություններին»։ Եվ տղամարդիկ փոխարենը սովորական սերրական հարաբերություններ ունենային կանանց հետ։ Կրքով բորբոքում էին մեկը մյուսի հանդեպ։ Տղամարդիկ ամոթալի բաներ արեցին այլ տղամարդկանց հետ, եւ այս մեխի արտյունքում իրենց ներսում կրեցին այն պատիժը, որին արժանի էին։ Նրանք գիտեն աստու արթարության պահանջը, որ ովքեր այդպիսի բաներ են անում, արժանի են մահվան, սակայն միևնույնն է, նրանք անում են այդ բաները։ Ավելի վատն այն է, որ նրանք խրախուսում են այլ մարդկանց անել նույնը։ Հռոմեացիների 1:26, 27 եւ 32 New Living թարգմանությունից։ Ինչպե՞ս այդ ծառայողը կարող էր վարկաբեկել այն խոսքը, որը ամոթալի էր անվանում միասեր հարաբերությունները։ Կարիք չկա, որ մարդը հոգեորեն լինի հաշկանալու համար, որ նման սեռական վարկը բնական չէ։ Նույնիսկ կենթանիները նման բաներ չեն անում։ Ինչու ենք մենք կարծում, որ Աստված անտեսում, ընդունում կամ խրախուսում է դա։ Մտածեք այն մարդկանց մասին, ովքեր դեռ լիարժեք հաստատված չեն հավատքի մեջ եւ պայքարում են այս կրկոտ ցանկությանը եւ մեղսալի վարքագծին տեղի դալու դեմ։ Ինչ կլինի, եթե նրանք լսեն այս ուղերձը։ Նրանց խիղճն աուսում է։ Աստոզավակը չպետք է այսպես վարվի։ Ցավոք, այս հոգու խոսքերը օգտագործվում են նրանց ներքին ցայնը լրացնելու համար։ Նա ոչ միայն իրեն դարձնում յենթակա դատաստանի, այլև խրախուսում է ուրիշներին գործել միևնույն ողքը։ Իսկ ինչ կարելի ասել այդ եկեղեցում գտնվող մարդկանց հոտն այս ծափահարությունների մասին։ Աստվածաշնչի amplified թարգմանության Հռոմեացիների 1:32-ում գրված է. ովքեր հավանություն են տալիս եւ ծափահարում են նրանց, ովքեր անում են այսպիսի բաներ, յենթակայ են, են դատաստանի։ Այդ դեպքում ինչ անենք Պողոսի խոսքերի հետ։ Չեք հասկանում, որ նրանք, ովքեր սխալ են գործում, չեն ժառանգի Աստծո ཐակաւորությունը։ Մի խափեք ինքներդ ձեզ։ Ովքեր տրվում են սեռական մեղքին, կամ նրանք, ովքեր երկրպագում են կուրքերի, կամ շունություն են գործում, կամ տղամարդ մարմնավաճառներ են, կամ միասեր են, կամ գողեր են, կամ ագահ մարտիկ են, կամ հարբեցողներ են, կամ բռնացող են, կամ խափում են մարդկանց, սրանցից ոչ մեկը չի ժառանգի Աստծո ཐակաւորությունը։ Կորնթացիների առաջին թուղթ 6-ի 9-ը եւ 10-ը New Living թարգմանությունից Ականհայտ է որ կան այլ վնասակար մեղքեր բայց մենք չպետք է անտեսենք այն ինչ այս խոսքերը հայտնում են շեղված սերական warkagetzերի մասին Այս աշխարհի ճանապարհը թունավորված է եթե մենք մեր ամբիոններից չհřichակենք ճշմարտությունը սերական ամբարոյության մասին մարդիկ չեն իմանա թե ինչ է աստվածապաշտ վարքը եւ կղափվեն չարից Նրանք ընդունեն այն, ինչն այս աշխարը բարի եւ աստծո կողմից ընդունելի է համարում։ Ոչ բղծությանը։ Մեր չիկարելիների ցուսակի հաջորդꙗտն է ոչ բղծությանը։ Մենք պետք է հեռու մնանք պորնոգրաֆիայից, ամեն տեսակի անպարկեշտ տեսանյութերից եւ ցանկասեր մտքերից։ Հիսուսն ասում է. ցանկացած մարդ ով նույնիսկ նայում է կնոջը կրքով, արդեն շնություն է գործել նրա հետ իր սրտում։ Մատթեոսի 5:28 New Living Translation-ից. Սաղմոսերգուն գրում է. Ես ոչ մի անվայել կամ պիղծ բան չեմ դնի իմ աչքերի արջև։ Սաղմոս 101:3 Amplified Translation-ից. Պորնոգրաֆիան խթանում է մեր զգացմունքները եւ բավականություն է պատճառում դրանց, քանի որ այն հաճելի է մեր մարմնական բնությանը։ Այնուամենայնիվ ֆորնոգրաֆիան քայքայում է թե՛ մեր կողակցի, թե՛ աստուհի մտերim լինելու կարողությունը։ Դրա արդյունքում մեր ներսում դժգոհություն է առաջանում մեր կողակցի, ինչպես նաև ինձ դեպի։ Թվում է ֆորնոգրաֆիան պարզապես մի փոքր կայծ է տալիս, սակայն այդ կայծը կարող է առաջացնել շփոթmundքի, մեղքի զգացումի, ամոթի եւ անապահովության պայթյուն։ Ինչը վերջերս ֆորնոգրաֆիկ կայքերը ամենից հաճախ դիտվողներն են համացանցում։ Այժմ սոցիալական ցանցերը դերազանցել են դրանց ցուսանիշները։ 10 կայքերից ավելի քան մեկը ռոռնոգրաֆիկ է։ Ավելի քան 40 միլիոն ամերիկացի parb beraber մուտք է գործում այդ կայքերը եւ ամեն վարկյան համացանի 28258 օկտվող ռոռնոգրաֆիա է դիտում։ Այս խնդիրը չի վերաբերում միայն տղամարդկանց։ Մոտավորապես 5 կանանցից մեկը առնվազն շաբաթը մեկ անգամ ռոռնոգրաֆիա է դիտում համացան։ Եվ շատերը ասում են, որ անկարող են հակարակվել զեռնաշարժության ցանկությանը։ դե Թե տղամարդիկ թեկանայք կերակրում են իրենց գահхваծությունը համացածից դուրս ամսագրերով եւ սեռական բնույթի գրքերով։ Վերջինը հատկապես տարածված է կանանց մոտ։ Իսկ ի՞նչ է կատարվում եկեղեցում։ Քրիստոնեությունը այսօր ամսագիրը հարցում է անցկացնել, խնդրելով մի շարք հովիվների նշել, թե արդյոք նրանք այցելել են որևէ պորնոգրաֆիկ կայք նախորդ 1 տարվա ընթացքում։ 55%-ը դրական է պատասխանել, եւ սրանք մեր եկեղեցական արաշնորթներն են։ Այլ վիճակագրական տվյալներ ցույց են տալիս, որ ավետարանական քրիստոնյա տղամարդկանց ավելի քան 50%-ը կախվածություն ունի պորնոգրաֆիայից։ Իսկ CNN հերուստալիքի կողմից անցկացված մի հարցում ցույց է տալիս, որ քրիստոնյա տղամարդկանց 70%-ը պայքարում է դրա դեմ։ Այնպես որ մենք պետք է հարց տանք։ Հնարավոր է, որ այս համաճարակը, որ այսօր տարածված է ավելի քան երբևէ, առաջացել է, քանի որ եկեղեցիների ամբիոններից հիմնականում լավատեսական ուղերձներ են հարոզվում։ Ես խնդիրներ ունեի پورնոգրաֆիայի հետ մինչև 27 տարեկանը։ Այդ ժամանակ արդեն մի քանի տարված առայության մեջ էի։ Ես համոզված էի, որ այդ մեղքը կդ կդադարեր, հենց որ ամուսնանայի մի գեղեցիկ աղջկա հետ։ Այնուամենայնիվ այն ոչ միայն չդաթարեց, այլև ավելի բարթացավ։ Այն պատ կառուցեց Լիզայի եւ ինքի միջեւ։ Ես շազատվեցի դրանից ոչ միայն 1984 թվականի աշունը, երբ պատմեցի իմ կահվածության մասին մի ծարայողի։ Նա ոչ երկիմաստ կերպով ասաց ինձ։ Վերջ դուր դրան։ Նա խստորեն հանդիմանեց ինձ։ Ես հրախուսական ուղերձ չստացա նրանից, այլ ստացա ցուցումներ եւ զգուշացումներ որոնք համակեցին ինձ աստծո երկյուղով։ Այդ մարդու խոսքերը որոնումների սկիզբ դրեցին իմ կյանքում։ Ես սկսեցի փնտրել Աստծուն ազատվելու համար։ 9-ամիսց Լիովին ազատվեցի այդ մեղքից, եւ ինչեորս ապրում եմ ազատության մեջ։ Ես հայտնաբերեցի, թե որքան զորավոր է Աստծո շնորհքը։ Այն կարող է ազատ արձակել մի մարդու, ով 11 տարեկանից կախվածություն ունեցել ռոռնոգրաֆիայից։ Սա հերթական պատճառն է, որը տրտմեցնում է ինձ, երբ տեսնում եմ, որ ծառայողները չեն սովորեցնում Աստո շնորհքի բոլոր առավելությունների մասին։ Եթե ես չհայտնաբերեի շնորհքը ոչ մի այն, որպես զրիաբար տրվող ապարկև մեղքերի ներում եւ փրկություն, այլե ոչպես Աստո զորություն, որը թույլ է տալիս գերազանցելին բնական կարողությունները, ես ինքս մինչև օրս այդ գերության մեջ կլինեի։ Ոչ ագահությանը։ Ագահություն բարի սահմանումն է՝ ուժգին եւ եսակենտրոն զգտում ինչ որ բանի հանդեպ՝ հատկապես հարստության, իշխանության կամ կերակուրի։ Որքան հաճախ են հավատացյալները իրենց ագահության պատճառով աղավաղում աստոխոստումները, մեզօրտնելու, հաջողակ եւ բարգավաճ դարձնելու մասին։ Նրանք կենտրոնանում են իրենց վրա, ոչ թե մարդկանց ծառայելու եւ օրտնելու հնարավորության։ Ագահությունը կամ անչակհացությունը կռապաշտություն է։ Այդ մասին կարող ես ցարթալ կողոսացիների 3-ի 5-ում։ Երբ մենք ագահ ենք, մենք մեր ցանկությունները, զգտումները, հավակնությունները, համբավը, կարքավիճակը ճանաչված լինելը եւ ֆինանսական անհագույցը դասում ենք ավելի բարձր, քան աստուն եւ այլ մարդկանց։ Կարելի է շատ պատմություններ պատմել այն մասին, թե ինչպես է ագահությունը ներթափанում հավատացյալների կյանք։ Բաղամը կորցրեց իր հարաբերությունները Աստծո հետ հենց այս պատճառով։ Ինչպես եւ Կայենը, Կորխը եւ Շադ մարդիկ, ովքեր մի ժամանակ Աստծո ներկայության մեջ էին։ Շատերը ագահության մեջ են ընկնում, քանի որ զգուշացումներ չեն ստացել։ Մենք պետք է զգուշացնենք մարդկանց ուսուցումների եւ խարոզների միջոցով, իսկ դրա համար անհրաժեշտ է դադարեցնել միայն դրական եւ լավատեսական ուղերձներ քարոզելը։ Եթե մենք ցանկանում ենք օգնել մարդկանց հասունանալ Քրիստոսո, Մենք պետք է ոչ միայն սովորեցնենք, այլև զգուշացնենք։ Այդ մասին կարող ես Կարթալ կողոսացիների 128-ում։ Երբ երեխա է, ինձ դուր էր գալիս, երբ ծնողները սովորեցնում էին ինձ, բայց ես ուշադրություն չէի դարձնում նրանց զգուշացումներին։ Այնուամենայնիվ, հետագայում իմացա, որ հենց զգուշացումները փրկեցին իմ կյանքը։ Եթե հայրը չզգուշացներ ինձ պատուտակահանը էլեկտրական վարտակի մեջ մտնելու մասին, Ես կարող էի անել դա ելնելով հետակրկրասիրությունից եւ մահանալ էլեկտրական հոսանքից։ Պողոսն ասաց իր սիրելի եկեղեցիներից մեկին. Զգոն եղեք եւ հիշեք, որ 3 տարի շարունակ ես չեմ դաթարել 기շեր ու ցերեկ արցունքերով զգուշացնել ամեն մեկին։ Գորց քարակելոց 20-ի 31։ Ամեն օր ու 기շեր 3 տարվա ընթացքում եւ նա անում էր դա արցունքերով։ Արդյոք մենք զգուշացնում ենք մարդկանց։ Արդյոք անում ենք դա ամեն օր։ Թե մենք, քարոզողներս եւ սովորեցնողներս, հույս ունենք, որ մեր խրախուսական ուղերձները յետ կտան մեր ունկնդիրներին ագահությունից։ Դա մեզ ընդհանրապես անհանգստացնում է։ Արդեն երկար տարիներ է ես չեմ լսել նույնիսկ մեկ ուղերձ ագահությունից հեռանալու մասին։ Պողոսը, այն առաքյալը, ով քարոզում էր շնորհքի մասին, նույնպես իր սրտի աղաղակներ ու ում Եփեսոսի եկեղեցուն, ինչպես նայev մեզ։ Մինքեք աղահության մեջ։ Լսեք նաև Հակոբոս Արաքյալի խոսքերը։ Ինչն է վիճաբանություններ եւ կռիվներ առաջացնում ձեր միջեւ։ Մի թե դրանք չեն գալիս այն չար ցանկություններից, որոնք պատերազմում են ձեր ներսում։ Դուք ցանկանում եք այն, ինչ ցունեք, եւ դավեր եք յուտուն դա ստանալու համար։ Դուք նախանձում եք այն ամենին, ինչ ունեն ուրիշները, բայց չեք կարողանում ձերկ բերել դրանք։ Աйн պես որ դուք կը քրվում եւ պատերազմում եք այդ բաները նրանցից խլելու համար դուք չունեք այն ինչ ցանկանում եք որովհետեւ չեք խնդրում Աստծոց եւ նույնիսկ երբ խնդրում եք չեք ստանում որովհետեւ ձեր դրտապաճառները լիովին սխալ են դուք միայն ցանկանում եք այն ինչը հաճույք է պատճառում ձեզ շնացողներ Հակոբոսի 4:1-4 New Living թարգմանությունից Դե Հակոբոս Այդքան բացասական մի եղիր։ Միթե այս առաքյալը մռայլ դժկամ եւ խիստ մարդ էր։ Թեննա իսկապես սիրում էր այն մարդկանց, ում գրում էր։ Միգուցե սա էր պատճառը, որ նա սթափեց նող ճշմարտություններ խոսում նրանց, massայականություն վայելող լավատեսական ուղերձ քարոզելու փոխարեն։ Միգուցե աստված հենց այս պատճառով գործացեց նրան նոր կտակարանի մի մասը գրելու համար։ Փոխարենը ընտրեց նրա ուրերում ապրող մեկ այլ цаրայողի, ով ավելի ոչ ամբարկեշտ խոսակցությունների մեր չիկարելիների ցուցակի հաջորդ կետն է մի մասնակցեք հիմար խոսակցությունների եւ մի պատմեք ամբարկեշտ պատմություններ եւ կտակներ այս կետի մեջ մտնում են նման տեսանյութեր դիտելը եւ երկեր կամ այլ զանագրություններ լսելը ինձ խնդրել էին օգնել մի խումբ երիտասարդների ովքեր ծառայողական թիմերի անդամներ էին նրանք շփոթված էին Կանգնոր նրանց ավակները օգտագործում էին կեղտոտ արտահայտություններ, ամպարկեշտ կտակներ էին անում եւ նրանց բարապաշարը ոչնչաց չէր տարբերվում կորցված մարդկանց բարապաշարից։ Ինչու էին նրանց ավակները այդպես վարվում։ Հնարավոր է արդյոք, որ մենք չենք ասում աստո առաջնորդներին եւ ժողովրդին։ Նման վարկս ազական չէ, արխայության խաղացում։ Պողոսը գրում է կողոսացիներին. Թող ձեր խոսքը շնորհքով լծված եւ գրավիչ լինի։ Կողոսացիների 4-ի 6. New Living թարգմանությունից։ Մեր խոսքը պետք է շնորհքով լծված լինի։ Մի հարփեք։ Հաջորդը։ Մի հարփեք ոչ գարեջրով, ոչ գինով, ոչ էլ ցանկացած ոգելից խմիչքով։ Մենք կարող ենք վերագրել նույն խոսքը թմրանյութերին, թե օրինական, թե անօրինական, եւ նույնիսկ բժիշկների կողմից դուրս գրվող թմրեցնող միջոցներին։ Կրկին Գույցուն ունի այնպեսի բան, ինչը չի կարելի։ Ալկոհոլը գայթակղիչ է։ Այդ մասին կարող ես կարդալ առագած 23-ի 31-ից 33-ում։ Այն կարող է հեշտորեն հրապուրել մեզ, որ խմենք ավելին՝ չհասկանալով, թե երբ կանգ առնել։ Ալկոհոլը նվազեցնում է եւ ի վերջո սպառում է ողջամտությունը։ アルխելքները անտեսվում են եւ սրտի ու մտքի բնական պաշտպանիչ գործառույթները դադարում են ազդել մարդու վրա։ Սակարելիա համեմատել համակարգչի ներքին ցանցի եւ համացանցի միջեւ գտնվող անվտանգության համակարգը հրաապատը հերացնելու հետ։ Խոհեմությունը սկսում է աստիճանաբար նվազել, եւ մենք ավելի բաց ենք դառնում վնասակար մտքերի համար։ Աստեյության ալկոհոլը հերացնում է մեր ուղեղի պաշտպանական համակարգը։ Նույնիսկ եթե մենք գիտենք, թե ո՞ն է մեր ճափը եւ կարող ենք չխմել դրանից ավելին, Հնարավոր է որ անգիտակցաբար հարբեցողության դրդենք ուրիշներին։ Թույլ տվեք մի պատմություն պատմել։ Մի եկեղեցու գլխավոր հովիվ խմիչքեր օգտագործում իր քաղաքի ռեստորաններից մեկում։ Նրանց ամներից մեկը, ով վերջերս էր դարձի եկել, ճաշում էր նույն ռեստորանում։ Նա հարուստ գործարար էր, ով ոչինչ էր բրկվել է խմիչքի հետ կապված խնդիրներ ունեցել։ Իր դարձի գալուց հետո նա այլևս խմիչք չեր օգտագործել։ Նա այն մարդկանցից էր, Օվկեր ըստ Պետրոսի 2-րդ թղթի 2:18-ի նյու լիվինգ թարգմանությունից մի կեր փախել էին խապհայության կյանքից։ Այդ դեպքից կարծ ժամանակած այդ գործարարը 3-որտեվող հարբեցողության մեջ էր։ Այդ 3 օրվա ընթացքում նա շատ անխոհեմ որոշումներ կայացրեց եւ ֆինանսական առումով կորցրեց գրեթե ամեն ինչ։ Ավելի սարսափելին այն է, որ նա կորցրեց իր ընտանիքը։ Որոշ ժամանակից նրան հարցրին՝ Տե ինչու է այդպես վարվել, նա պատասխանեց։ Ես տեսա, որ իմ հովիվը խմիճկ է օգտագործում, եւ մտածեցի, որ եթե նրան կարելի է, ուրեմն ինձ էլ է կարելի։ Իհարկե, ի վերջո նա ինքն է պատասխանատու իր սխալ ընտրության համար, բայց միթե այս դեպքում չպետք է դրդի մեզ հաշվի առնել այն ազդեցությունը, որը մենք ունենք մարդկանց վրա։ Վերջերս ավելի շատ ծառայողներ են ազատորեն խմիճկ օգտագործում հասարակական վայրերում։ Նրանք օգտագործում են աստվածաշնչյան խոսքեր, ապացուցելու համար որ ունեն այս իրավունքը դրանից մեկը տիմոթեոսի առաջին թղթի 3-ի 3-ն է որում Պողոսը ասում է տիմոթեոսին որ եկեղեցու առաջնորդները չպետք է գինեմոլ լինեն հունարենում օգտագործվում է paro inoou barra որի սահմանումներից մեկը ըստ Աստվածաշնչյան բառերի ուսումնասիրության լիակատար բառարանի հետևյալն է գինու հետ առնչվող հարփած Այս բառը չի նշանակում ալկոհոլի պատասխանատու եւ ճափավոր օգտագործում, այլ չարաշահում կամ անդադար օգտագործում։ Այս բառը պատկերում է մի մարդու, ում սեղանին մշտապես շիշ կամ գինու տիկ է դրված եւ արտահետում է կախվածություն։ New Living Translation-ը վերարտադրում է այս խոսքը որպես չլինի հարբեցող։ Տիմոթեոսի առաջին թուղ 3:3 Մեկ այլ հատվածում Պողոսը խորհուրդ է տալիս Տիմոթեոսին, մի քիչ գինի գործածիր քո ստամոքսի եւ քո շուտ շուտ տկարանալու համար Տիմոթեոսի առաջին թուղթ 5:23 Տիմոթեոսին կարելի է անվանել Եփեսոսի եկեղեցու գլխավոր հովիվ Այսօր շատ ծառայողներ մտածում են եթե եկեղեցու առաջնորդը չպետք է նույնիսկ դիպչեր գինուն ինչպես ուխտավորները հին կտակարանում Բողոսը չեր պատվիրի հովիվ Տիմոթեոսին գինի օգտագործել նույնիսկ դրա առողջարար հատկանիշների համար Ամենահաճախ մեջբերվող հատվածը այս բանավեճի մեջ այնն է, որ Հիսուսը ճյուրը գինի դարձրեց։ Այդ մասին կարող ես կարդալ Հովանեսի 2-ի 1-ից 11-ում։ Գաղափարը հետևյալն է. Հիսուսը ճյուրը գինի չեր դարձնի հասարակական միջոցառման ժամանակ, եթե այն կարելի չլիներ խմել։ Եթե մենք հաշվի առնենք բացառապես այս խոսքերը, Մարդիկ կարող են վիճարկել, որ հասարակական վայրում խմիչք օգտագործող հովիվը արդարացի էր վարվել։ Այնուամենայնիվ մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որտեղ հարբեցողությունը լայնորեն տարածված է։ Ամեն տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում խմիչքի հետ առնչվող պատահարների պատճառով մահանում է գրեթե 88000 մարդ։ Հարբեցողությունը համարվում է մահվան երրորդ առաջատար կանխարգելիչ պատճառը։ 2007 թվականին Washington Post-ի պարբերականը հաղորդել է, որ ամեն երրորդ ամերիկացին ունի կամ ունեցել է խնդիրներ խմիչքի հետ։ Համազայն ալկոհոլի չարաշահման եւ ալկոհոլիզմի ազգային ինստիտուտի տվյալների՝ 2012 թվականին 18 տարին լրացած քաղաքացիների 25%-ը տեղեկացրել է, որ նախորդ ամսվա ընթացքում ներգրավված է եղել հարբեցողության մեջ։ Այս տվյալները սարսափելի են։ Ամեն 4-ից 1-ը ընդհանրեն 1 ամսում։ Ես կարող էի շատ ավելի վիճակագրական տվյալներ ^{*} բերել, բայց իմաստն այնն է, որ ամերիկացիները խմիչքը չարաշահելու հակվածություն ունեն։ Խմիչքի չարաշահումը լայնորեն տարածված է ոչ միայն Միացյալ Նահանգներում։ 2012 թվականին ամբողջ աշխարհում բոլոր մահվան դեպքերի 3.3 միլիոնը, այսինքն 6%-ը, տեղի է ունեցել խմիչքի սպառման պատճառով։ Ամբողջ աշխարհում խմիչքի չարաշահումը վաղաժամ մահվան եւ հաշմանդամության հինգերորդ առաջատար ռիսկային գործոնն է։ Այնուամենայնիվ 15-ից 49 տարեկան խմբում այն առաջինն է։ Այս ալկոհոլային համաճարակի պայմաններում մենք որպես պատասխանատու հավատացյալներ պետք է մեկ քայլ առաջ գնանք մեր դրամաբանության մեջ։ Մենք պետք է ավելի լայնորեն |"); նա գրում է եթե այն ինչ ես ստում եմ մեղքի է դրթում մեկ այլ հավատացյալի ես այլևս միշտ չեմ ուտի քանի դեռ ապրում եմ որովհետև չեմ ցանկանում մեկ այլ հավատացյալի սայթակման պատճառ դառնալ կորինթացիների առաջին թուղթ 8:13 new living թարգմանությունից ողոսը ըստ ասած որ կուրքերին զոհաբերված միջն ուտելը մեղք չէ Այնուամենայնիվ նա ասաց, որ եթե այդ պատճառով ավելի տկար եղբայրը գայթակղվում է եւ սայթակում հավatքի մեջ, նայելevս չի ուտի այն։ Կարելի է փաստարկներ առաջադրել, որոնք կսատարեն փոքր çapերով խմիչ կօկտագորցելու քրիստոնեայի իրավունքը, բայց որպէս հավատացյալներ եւ հատկապէս նրանք ովքեր եկեղեցական առաջնորդներ են, մենք պետք է պատասխանենք հետեւյալ հարցին։ Մի թե մենք ցանկանում ենք գայթակղության կար դառնալ նրանց համար, Օվկեյ հազիվ են ազատվել հարբեցողության մեջ։ Կամ կրկին իթ մղել նրանց կախվացության մեջ հատկապես հաշվի առնելով, որ մենք ապրում ենք այնպիսի հասարակության մեջ, որում այս չարաշահումը անվերահսկելի չափերի է հասնում։ Եթե այն ավակ հովիվը, ով խմիչքեր օգտագործում ռեստորանում ապրեր այս իմաստությամբ, միգուցե այդ գործարարը խուսափեր իր ողբերգական երրորդի հարբեցողությունից։ Մենք պետք է փախչենք հարբեցողության ցանկացած ձևից։ Այս վարկը սազական չի Աստոզավակին, եւ սա աննշան հարց չէ։ Մենք խիստ զգուշացում ենք ստացել։ Չեք հասկանում, որ նրանք, ովքեր սխալ են գործում, չեն ժառանգի Աստո թակավորությունը։ Մի խափեք ինքներդ ձեզ։ Նրանք, ովքեր տրվում են սերրական մեղքին կամ գողեր են, ագահ մարտիկ են, կամ հարբեցողներ, կամ բռնացող են, կամ խափում են մարդկանց։ Սրանցից ոչ մեկը չի ժառանգի Աստծո ཐակավորությունը։ Կորինթացիների առաջին թուղթ 6-ի 9-ը եւ 10-ը New Living թարգմանությունից։ Կա եւս մեկ կարեւոր կողմ, որը պետք է հաշվի առնենք։ Մենք հոգեւոր մրցավազքի մեջ ենք, եւ մեր մարզիչը պատվիրում է մեզ. Ազատվենք ամեն ծանրությունից, որը դանդաղեցնում է մեր ընթացքը, հատկապես այն մեխքից, որ նույնքան հեշտորեն է զուգակի մեջ գցում մեզ։ Եբրայցիների 12-ի 1 New Living Translation-ից. Կան մեղքեր, որոնք ավելի հեշտորեն են pašարում ես, քան մյուսները։ Սա կարելի է տեսնել վերևում բերված վիճակագրությունների օրինակով, որոնցում խմիչքի չարաշահումը իսկապես բարձրտեղ է գրավում։ Ուրեմն արժե սիրախանել մի բանի հետ, ինչը շատերին է կորցանել։ Որպես ամփոփում մի հարց տանք. Ինչու ենք մենք, մենք ունենալով սուրբ հոգու եցունության փորձառություն, ձգտում խախողություն ստանալու կամ լարվացությունը թեթևացնելու արեստական միջոցների հնարավոր է որ մենք հոգով լծված ենք միայն անվանապես ոչ թե փորձառությամբ եւ այդ պատճառով էլ այլ միջոցների կարիք ունենք մի խափվեք մենք ուսումնասիրեցինք ընդամենը մեկ գլուխ եփեսացիների նամակից նոր կտակարանում կան շատ այլ պատվիրաններ կրկին հիշեք որ դուք չեք ողանում այս պատվիրանները ֆրկվելու համար Նման կենса ոչը հատուկ է այն մարդկանց, ովքեր բնակվում են աստոհ հայտնված ներկայության մեջ։ Ահա թե ինչպես է Պողոսը ամփոփում իր ճիքարելիների ցուցակը։ Մի խափվեք նրանցից, ովքեր փորձում են արթարացնել այս մեղքերը, որովհետև Աստծո բարկությունը կթափվի նրանց վրա, ովքեր անհնազանդ են նրան։ Մի մասնակցեք այն բաների մեջ, որոնք այս մարդիկ անում են։ Զգուշորեն որոշեք, թե ինչն է ճելի տիրոջը։ Մի մասնակցեք չարի և խավարի անարժան գործերին։ Քո հாரենը բացահայտեք դրանք։ Նույնիսկ խոսել այն բաների մասին, ինչ այդ անաստված մարդիկ գործում են ծածուկում, ամոթալի է։ Աինպես որ զգույշ եղեք, թե ինչպես եք ապրում։ Եփեսացիների 5-ի 6, 7 եւ 10-ից 12 New Living Talk-ի մանունից։ Մի խափվեք նրանցից, ովքեր փորձում են արթարացնել իրենց մեղքերը։ Դրանց հետևանքները շատ վածն են լինելու։ Մենք պետք է զգուշորեն ոչ թե թեթևորեն որոշենք Թե ինչն է մեր կյանքում հաճելի աստծո։ Մեզնից շատեր այնպես են վարվում, ասես խաղահարապարակում են, այնինչ իրականում մեզ պատերազմի դաշտում ենք։ Մենք պատերազմի մեջ ենք։ Մեր գլուխները ծնամութ իրախնեն, եւ նա գործում է առանց հանգստի, որպես զի կորցանի մեզ։ Բայց եթե մենք մնանք լույսի մեջ, նա կձախողվի, քանի որ մեր կյանքում կա աստծո զարմանալի շնորհքը։ Ես խրախուսում եմ ձեզ Նկրտեք դեպի այս բարձրագույն կյանքը ապավինեք շնորհքին որเปզի ապրեք աստվածապաշտ եւ անարատ կյանքով այս այլասերված եւ մահացող աշխարում դուք ունեք այն ամենը ինչ պահանջվում է որովհետեւ աստված զրիաբար տվել է ձեզ իր աստվածային բնությունը մի վատնեք ոչ էլ զուրտեղը ընթունեք աստծո զարմանալի շնորհքը